Զանգեզուրի պղնձա մոլիբդենային կոմբինատի թափոնների համար ստեղծված արձվանիկի պոչամբարը հարակից բնակավայրերի համար իսկական գլխացավանք է դարձել։ Տևական ժամանակ բնապահպաններն ահազանգում են պոչամբարից ու պոչատարից շրջակա միջավայր թափվող հանքարդյունաբերական վտանգավոր թափոնների մասին, սակայն խնդիրն այդպես էլ չի կարգավորվում։ Բնապահպան Ինգա Զարաֆյանը երկու շաբաթ առաջ պոչամբարի հարակից համայնքներում է եղել։ Ասում է, պոչամբարի թափոնների հետևանքով ոչ միայն շրջակա միջավայրին վնաս հասցվում, այլև գյուղացիների առողջության ու սոցիալական վիճակին, որն առանց այդ էլ ծանր է։ Այնտեղ տարածքները ահավոր ձևով աղտոտված են։ Մենք մի քանի երևի մի երկու շաբաթ առաջ եղել ենք Արցվանի Սյունիք գյուղում, կոնկրետ Սյունիք գյուղն է այնտեղ, կոնկրետ պոչերի տակ։ Արցվանի գյուղը ուրիշ խնդիր ունի, իրանց տարածքները վերցրել են, հիմա պետք է արդեն լցվում են պոչերը այնտեղ։ Իսկ Սյունիք գյուղը ինքը հենց այդ արտահոսքերի տակ է մնում, այդպես ասենք, և այնտեղ ոչ մի ձևով նրանք չեն կարող ապահովել իրանց գյուղմտերքով և այլն և այլն։ Համացանցում վերջերս տարածված տեսանյութում երևում է Արցվանիկի պոչամբարի պարզվածքը լցվում է Նորաշենիկ գետ, պարզվում է տեսանյութը 3 տարվա վաղեմություն ունի, սակայն բնապահպանության և ընդերքի տեսչական մարմինը այդ դեպքի առիթով նոր վարչական վարույթ է հարուցում։ Տեսչական մարմնից հայտնում են, իրականացնում են հոսքաջրերի նմուշառումներ, լաբորատոր հետազոտություն իրականացնելու նպատակով։ Մշտապես տեղի ունեցող իրավիճակը, ի՞նչն է հարցը, խնդիրը, որ Հայաստանում պետական քաղաքականությամբ այդ ստանդարտ սահմանելու և վերահսկելու, հա, քաղաքականությունը չի իրականացվում։ Բնապահպաններն ասում են, նույն խնդիրը կա նաև Հայաստանում գործող մյուս 15 պոչամբարներում։ Դրանք շահագործող հանքարդյունահանող ընկերությունները, չնայած ստուգանքներին, շարունակում են անուշադրության մատնել պոչամբարների հետևանքով առաջացած վնասները, իսկ իշխանություններն էլ շարունակաբար աչք են փակում դրա վրա։ Երբ անցյալ տարի Արթուր Գրիգորյանով նշանակվել էր ընդերքի և բնապահպանական մարմնի տեսչական մարմնի ղեկավար, իր երկար լայնածավալ տեսչական աշխատանքների վերջին օրը, երբ եզրակացությունը պիտի գրվեր և դա ամենապատասխանատու բանն է, և այդ օրը իրեն աշխատանքից հանում են, այսեղ լուրջ հարցեր են առաջանում, արդյոք դա փորձեր օրինակ կոծկելու այս նույն իրավիճակը, որ հիմա տեսանյութում տեսնում ենք, այդ անտանելի աղտոտումը ու մշտական աղտոտումը։ Պետությունը այստեղ շատ մեծ գործ ունի, մենք քանի տարի չենք տեսնում այդ պետական գործ, ստեղ տեսչության գործը չի միայն, դու պետք է լրիվ քաղաքականությունը փոխես, որպեսզի այդ քաղաքականության շրջանակներում կամպանիան աշխատի բարձր ստանդարտներով։ Բնապահպան Աննա Շահնազարյանը կարծում է, որ նույն Արցվանիկի պոչամբարի խնդրի առիթով քրեական գործ պետք է հարուցվի։ Քաղաքական կամքի պակաս կա, որպես ընդհանրապես հանքարդյունաբերողների, հա, որպես բիզնեսի հետ կառավարությունը որոշակի վարքագիծ դրսևորի։ Այսինքն այն վարքագիծը, որը հիմա կա, դա իրենց թույլտվությունն է, թողտվությունն է քրեական հանցակազմ պարունակող գործողությունների, իսկ դա պիտի փոխի քաղաքական կամքի առկայության դեպքում։ Զանգեզուրի պղնձա մոլիբդենային կոմբինատից ազատությանը փոխանցեցին, մեր հարցերին միայն գրավոր կպատասխանեն։ Ըստ փաստերի ստուգման հարթակի, կոմբինատի սեփականատերերից մեկը Սյունիքի նախկին մարզպետ հանրապետական Վահե Հակոբյանն է։ Արցվանիկի պոչամբարը Հայաստանի ամենամեծ պոչամբարն է, պոչամբարի ներկայիս ծավալը կազմում է հանրապետության մյուս բոլոր պոչամբարների մոտ 75%։